Առավոտ ժամը 6-ին կու գանք աշխատանքի, նու 5:30, ավել կապելու օրերին 5:30 կու գանք։ 6-ին կսկսենք աշխատել մինչև ժամի 12-ը։ Վաղ կամ ավելի երկար կմնանք, եթե դրսից հյուրեր կան, որ տարածքը մաքուր պիտի պահենք։ Ֆիզիկապես մեր թևերը կհոգնի, ծանր է, մանավանդ գարնան գլուխ, երբ որ ձմեռը ավազ կցպնեն։ Դե ձմեռը սառուց կբռնեք, հատակին աղ ու ավազ կցպնեն, այդ ավազը կմնա։ Ձունը հալվելուն պես սկսենք այդ ամբողջ ավազը ավլել, ոչ միայն փողոցի, այլ նաև մայթերի վրա։ Անկախ ամեն ինչից մենք աշխատանքի ենք։ Մենք դաժե կոնկրետ վիխադնո չունենք, որովհետև հնարավոր չէ, մանավանդ քաղաքի կենտրոնը կան տարածքներ, որոնք ասենք միայն կիրակի օրերն են ազատ։ Մեր մոտ չկա այդպիսի բան։ Մենք ամեն օր աշխատանքի ենք, պարզապես մեզնից մի հոգին տունը կմնա, մնացածը այդ մի հոգու բացակայությունը կլրացնեն։ Քիչ եմ ծանր կեղնի, երկար, ավելի երկար կավլենք, ավելի շատ կավլենք, բայց դե հարմարվել ենք արդեն աշխատանքի հետ։ Դժվար է, մանավանդ մենք փողոցում շատ տարբեր մարդկանց հետ կշփվենք, դժվար է ամեն մեկի հետ։ Երեխայի հետ իր լեզվով պիտի խոսիս, մեծի հետ իր լեզվով պիտի խոսիս։ Մարդիկ կան շատ անբարեհամբ, յուր են անցնել ինձ բղավում են, ինչու, ինչի վրա ես թոզ կենես։ Ու չի մտածի, որ ես առավոտվանից այդ թոզը կշնչեմ։ Ու քանի տարի կշնչեմ։ Չի կարելի։ Հարգանք չկա բացարձակապես մեր աշխատանքի նկատմամբ։ Երեխան կարող է պաղպաղակը բացել, թուղթը նետել գետին, ու ծնողը դրա վրա ոչինչ չասի։ Բայց չի կարելի, չէ՞։ Ան, այսպես գազոնների մեջ կգցեն, էս է մեծերը կենեն։ Մեծերը ավելի շատ պետք է դաստիարակվեն, քան երևի պիջիկ փոքրերը։ Մեծերն որ դաստիարակված լինեն, փոքրերը ինքնըստինքյան կդաստիարակվեն։ Նետենք այնպես տեղ, որտեղ որ հեչ անհարմար է, անգամ ավելը չի կարող ավլել հանել։ Ստիպված ձեռքով կհանենք։ Կամ շատ մուննաթ բառապաշարով մի ամստեղ խանութից դեմն է կավլես, որը շատ տհաճ է, որ ինքն ղեկավար չէ ու կտեսնի որ կավլեմ, բայց մեկ է ինքը մի հատ իր այդ տոնայնությամբ արտահայտվի գա, այսինքն կուզես որ նվաստ եմ իրանից, ցածր եմ, որը ինձ համար, չգիտեմ, ընդունելի չէ։ Բոլորս է մարդ ենք, բոլորիս մեջն էլ նույն արունը կհոսի։ Կապ չունի, որս որտեղ կաշխատենք։ Եթե ես չեղնեի ու իմ նման աշխատակիցները չեղնեին, հաստատ լավ վիճակի մեջ չէր եղնի քաղաքը։ Եթե ինքը կնստի, սիմուշկեն կչրտե, կծխե, այսպես պիճոկները կլցնե նստարանի ետևը, օրահարգղը դրած է, անայ։ Ուրեմն պետք է գիտակցի, որ ինձ պես մարդուն պետք է հարգել, որ իր ետևից կմաքրես ամենը։ Բայց կան մարդիկ, որ չեն հարգել։ Մեկ կողմից է, գիտեք, ինչ կմտածեմ, կսեմ, եթե սիկ չեղներ, մենք էլ աշխատանք չէինք ունենա։ Պետք է մունդռեն, որ մենք է մաքրենք, բայց չափ գոյություն ունի։ Իհարկե, չափ գոյություն ունի։ Գոնե 1-2 ժամ, 3 ժամ մաքուր մնա։ Ընդամենը մի ժամ հետո ես կիջնեմ ներքև, մի ժամը հետո նորից ետ կու գաս, կտեսնես, որ աղբը գցած է։ Բրիգադիրը զանգե, կսի աղբ բան, աղբ ամանի մեջ զիբիլն էլ է կեշտ։ Կսեմ, ախր նոր եմ իջևարել, քիչ առաջ եմ վերցրել։ Իմ մաքրելուցս հետո բնակիչն եկել է իր տան աղբը դրել է մեջը։ Գետնին են լցել սիմիշկի կբեժները։ Ինչի՞։ Երբ որ աղբ չէ, աղբամանը չեղներ, էլի կարելի էր ներողամիտ գտնվել, բայց աղբամանը դրած նստել ծխել է։ Սիմիշկենը չրտել է, լցել է գետնին։ Ինչի՞։ Վերջը մենք էլ ենք մարդ։ Ու քաղաքի ամենակենտրոն տեղում Սայաթնովա փողոցն է։ Տուրիստ զարգացնելուց կխոսենք։ Տուրիստը էսպես բան չի ենե։ Ռուսաստանից եկած տուրիստներ կան, որ շանը պտտցնեն, ցելոֆանը հետները ֆռցնեն, որ շան հետևի թողածը հավաքեն ցելոֆանով, իսկ մենք, խնդրեմ։ Հաճելի է, երբ մաքուր է, կանցնենք, կդառնանք, կտեսնենք։ Ինչ ասած, ամեն մեկից տունն է, մեկը կա որ սաղ ետևէն ֆռակ հավաքե, մենք էլ սաղ քաղաքի ետևից կֆռանք որ հավաքենք։ Առավոտ կսկսվի մեր աշխատանքը, 9-ին 10-ին կուգանք, հիմա ավտոյին ընդհանուր կնայենք, կլվանք, կմաքրենք, կկարգավորվենք, կվերցնենք մեր պուտյովկեն ու գնանք մեր սուրբ գործին։ Դες Սարիմյան հայրիկ է սովխոզը կֆռանք, որպես գելենք պոլիգոնով 58 Մուշ, դեղ Քութասյան, Տիմիրազև, ամեկս մեր տարածքը ունենք։ Դու գիտեք ինչ, ասենք իմ տարածքիցս դուրս, եթե կհասնեմ կտեսնեմ, եթե ասենք լիքն է յաշիկները, ասենք չեք մտածել, դե իմս է, դե իմս չէ, հա։ Արվետ Լեռնիկ, ընիկ մեկ քիչ քպցար անձի էլի։ Էդպես ելնել իջնելու հարցն է շատ դժվար, ամեն ասենք 3 յաշիկ կվերցնես կռանը, ասենք հնարավորությունդ կանե իրա։ 3 յաշիկի համար մի հատը միջա, այդ 3 հատը վերցրի նորից, հետ եկա ավտո տեղափոխեցին, մեկ էլ 3 հատին, այդ այսինքն 6 յաշիկի համար ես երկու անգամ գելնիմ կիջնիմ։ Ու մոտավորապես 213 յաշիկ է։ Այդ իմ ընդհանուր ինչքան որ ես կֆռամ, այդքան յաշիկ է։ Մի դիք էլ բաժանենք դες վեցով, հա, ինչքան կու գայ, այդ իջնելս տոնորերին ավելի շատ է։ Մեր աշխատանքը ժողովրդի տրամադրության հետ կապված է։ Այս հոտն է շատ տհաճ, ահավոր տհաճ է։ Մեկի դժվար չէ, իսկ է դժվար էլի տհաճ երևույթներ կան, որ այս մեր ժողովուրդը այդ հիմնականում այս խորոված բանենող տեղերն որ կան այդ օբյեկտները, այդտեղից այդ մանղալների միջի մոխիրը իրանք հենց ցելոֆանով չեն թափել, հենց բերեն վեդրոյով կամ ինչ որ մի բանով են կտադրգեն, ու դու կտադրգես, վերևից այդ խոզը, այդ փոշին սպես լցվի կսող վրա, կփախնեմ հեռու ես։ Յուրաքանչյուր աշխատանք հարգանքի արժանի, յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է հարգելու բոլոր աշխատանքները, որ նոր մենք տրուդավոյ կաշխատենք, քրդնով, քրդնքով մեր մարդիկ կան, որ շնորհակալություն կհայտնեն, կսեն որ ապրիկ, զորանաք, սպես էլ մեր բարբառով ասած ժողովրդական լեզվով կօրհնեն։ Մարդ կա, ասենք, սառը անտարբեր, սպես սառը հայացքով կանցնի, կա կուտում ենք, որ պարտավոր ենք, որ պիտի իրանց այդ զիբիլը անենք, կդի յուրաքանչյուր օջախից ելած զիբիլը մենք կտանենք, յուրաքանչյուր տնից ելած։ Դի կկուտակվի, մեր տեղը մենք այդ եղածածը հավաքենք կտանենք տվյալ տեղը։ Էդ է, պրոստը ասենք քիչ եմ ինչ-որ ուրիշ ձևի գնային, էլի։ Դե ասոր մեջը հիմի ես չգիտեմ ինչ է, կռանը չհանեց։ Կռա եւ քար է հիմի մեջը։ Այս յաշիկի մեջը։ Սար, մեշոկով սենք գաջ է, ցեմենտ է, ինչ որ կավելնա, բերեն կլցեն։ Սի կռանը չի, ի վիճակի չէ վերցնելու, հետո ավտոյին էլ է։ Նագրուզկա։ Շինարարական աղբի համար նույնիսկ էս մեր կոմունալ ծառայությունը հայտարարություններ գրեց վարկղներին, տառապարետներով գրեցին, գումարի չափ գրեցին, տուգանք կսահմանվի 50,000 դրամ, բայց դե մի օր թազա ներգեցին, կորավը դոնք, դե չկար, կարմիր տառերով սիրուն գրել էին, բայց էլի օգուտ չկա, էլի նույն վիճակը, բայց կան, լավ մարդիկ էլ կան, միանշանակ չի կարելի ասել որ չկան, չի կարելի ասել որ չունեն կուլտուրա, բայց վատը էլ կա։ Դիք առաջի հերթին մեզ բոլորիս համար է լավ, հաճելի, իրանց համար, ընտանիքների համար, երեխեքի համար, եթե ամեն օր նույն արկղի դադերգվի, այդ արկղից հոտ չի գա, այդ արկղից ճանճ չի եղնի շատ։ Մի կանցնենք մաքուր, իստակ մարդը երեխու հետ կայլասկով կանցնի, չիջնի փողոցով անցնի, ասում փարք մայթերը կա, մաքուր իստակ եղնի, որ կողքից ակուրատնի անցնին։ Քաղաքը մաքուր տեսնելուց շատ լավ կզգամ ես ինձ, չգիտեմ։ Ես իմ գործս կտեսնեմ, հիմի հավաքելուց հետո ես մի հատ իմ հետ հայացք կգցեմ, կնայեմ, շատ հաճելի են առաջվա այդ տեսածս ու մենք 10 րոպեվա հետո ինը տարբեր է։ යաշիկները ուղիղ մաքուր, հեչ բան չկա։ Ու մեկը կռուգը ֆռած կու կաս, մեկը գնա այսօր ասենք, մադմ արդեն սպես որը տարակի։ Նախորդ տարիների համեմատ արդեն բավականին լավ ինչ որ թե արդյունք կա։ Մաքուր է, ժողովուրդը, չգիտեմ, բայց աղբահանությունը նորմալ կկատարվի։ Եկեք պահենք, գնահատենք մեր բոլորիս աշխատանքը, մեր քաղաքի մաքրությունը, մեր քաղաքի գեղեցկությունը։ Ձեր նկարահանման արդյունքում մեր ժողովրդի մեկ 40, 50, 100 հոգու մտածելակերպ է փոխվի որպես քաղաքացի, որ ասենք պիտի այդ աղբը ուշադրության կենտրոնում պահել, ուշադիր եղնել, չկեղտոտել տարածքը, մեծ, մեծ առավելություն է, մեծ արդյունք է։ Մեկը մեկով, մեկը մեկով կտեղափոխվի, կձևավորվի, ինձ կթվա, որոշ ժամանակ հետո ունենանք այն, ինչ որ կուզենք ունենանք։ Կոչ կենեմ բոլորին, մեկ քիչ ակուրատնի եղնենք, փորձենք հարգենք մեկս մեկիս ու աղբը զիբիլը ձեռքի նետենք այնտեղ, որտեղ որ նշանակված է իր տեղը։ Աղբարկղեր կան, տանին դժվար անեն, մի երկու քայլ ավել քայլեն, աղբը նետեն այնտեղ, որտեղ որ պետք է։ Մաքուր պահենք մեր քաղաքը, հարգենք մեկս մեկիս, իմ աշխատանքս, ես էլ ձեր աշխատանքը, երբեմն էլ ձեզի օգնեմ, ձեր աղբը կթափեմ, սիրենք իրար։